Վայ, մի հատ տղեկը նայում են, ասում են, ես ով ա քշում ես։ Գնում ենք մեքենան դնենք լիցքավորման։ Թազա ավտո ենք նստել, խառնվել ենք իրար հետ։ Գնում ենք Team Energy կայան։ Անջատում ենք մեքենան։ Մեզ պետք է GPT կայանը, նույն ինքը fast charge-ը։ Այսի GPT-ն է։ Սա fast charge-ն է։ GPT-ն է, բայց փոքրն է։ 7 կիլովատ ամսն է։ Սրանով հիմնականում տունն եմ լիցքավորում։ Այս հանում ենք։ Դա ամրացնում ենք մինչև վերջ։ Այստեղ մուտք ենք գործում։ Այստեղ արդեն մուտք ենք գործում։ Գնում, ընտրում ենք կայանը, երկրորդ կայան։ Այստեղ արդեն ընտրում ենք, քանի կիլովատ ենք ուզում լիցքավորվի։ Մեքենան 20%-ից մինչև 80%-ը լիցքավորում է 25-ից 30 րոպե։ Ու միացնում ենք։ Սա։ Բայց պետք է ասենք, որ ճտած, ուրեմն միացել է։ Գնացինք։ Գնացինք։ Չմոռանանք, էլի, սա բան։ Գնացինք։